Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Հայլուր հարցազրույցը, զրուցելու եմ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Նոյեմբերի 9-ն է, 5 տարի է անցել 44 օրյա պատերազմի հրադադարի եռակողմ փաստաթղթի ստորագրումից։ 2020 թվականին Նիկոլ Փաշինյանի ընդդիմախոսները այդ փաստաթուղթը անվանում էին կապիտուլյացիոն։ Ձեր վերջին ասուլիսի ընթացքում դուք հայտարարեցիք, որ եթե նոյեմբերի 9-ի փաստաթուղթը համեմատենք այսօր եղածի հետ, այն նույնիսկ երազանքի փաստաթուղթ կարելի է անվանել, նկատի ունեիք հավանաբար այն, որ այդ փաստաթուղթը ամեն դեպքում ենթադրում էր Արցախի հարցի գոյությունը։ Օգոստոսի 8-ին արդեն Վաշինգտոնում ստորագրված այդ փաստաթղթով լրիվ փակվել է նոյեմբերի 9-ի փաստաթղթի էջը։ Նկատի ունեմ, այն ամբողջովին կորցրել է ուժը։ Նայեք, ոչ մի ընդդիմադիր չէր ասում, որ այդ փաստաթուղթը պետք է չեղարկել։ Հասկանում ենք, որ պրոբլեմային է, արձանագրում է պատերազմում պարտությունը, բայց բոլորը հասկանում էին, որ սա նաև Արցախը պահելու հնարավորություն է։ Եվ այն ժամանակ, այո, պետք էր կառչել այդ փաստաթղթից եւ անել ամեն ինչ, որ այդ փաստաթուղթը կյանքի կոչվի։ Հիմա ասել, թե դա ամբողջությամբ կա թե չկա, գիտեք, դուք վերցրեք 9-րդ կետը այդ փաստաթղթի, որը խոսում է անխոչընդոտ ճանապարհի մասին, եւ համեմատեք այդ կետը Վաշինգտոնում ստորագրված փաստաթղթի նմանատիպ կետի հետ։ Նույնն է։ Բովանդակությամբ ինքը նույնն է։ Ուղղակի այն տարբերությամբ, որ այն ժամանակ կար Արցախ, այն ժամանակ կար Լաչինի միջանցք, եւ այդ 9-րդ կետը մտցված էր հենց Լաչինի միջանցքի հետ որոշակի սիմետրիա ունենալու տեսանկյունից։ Ադրբեջանի պահանջն էր։ Եւ այն ժամանակ փոխանակ կառչել այդ կետից, ապահովել իսկապես ճանապարհի ֆունկցիոնալը, ոչ թե հանձնելով որպես միջանցք, այն ժամանակ միջանցքի տրամաբանություն չկար ընդհանրապես։ Նիկոլ Փաշինյանը հետևողականորեն հրաժարվում էր այդ կետի կատարումից։ Ուղղակի հիշեք, հետևողականորեն հրաժարվում էր այդ կետի կատարումից։ Եւ այդ հրաժարվելը բերեց նրան, որ Լաչինի միջանցքը փակվեց եւ ավարտվեց ամեն ինչը Արցախի կորուստով։ Սա փաստեր են։ Հիմա ինչ կատարվեց, նույնատիպ այսպես որոշումը, նույնատիպ մոտեցումը ներկայացում է որպես դարակազմիկ մի որոշում, որը կայացված է Վաշինգտոնում։ Ինչ փոխվեց այդ ընթացքում, չկա Արցախը, չկա Լաչինի միջանցք։ Ասիմետրիկ միջանցքային տրամաբանություն։ Չոր մնաց, այո, չոր մնացորդում սա է։ Ինչպես եւ ինչու ի վերջո ընկավ Արցախը, քանի որ սա մեծ հարց է, եկեք տրոհենք ու գանք սկզբից։ Նախապատերազմական շրջան։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը կիրակի էր։ Ես հիշում եմ, որ շաբաթ գիշերը մենք ձայնագրել էինք մեր կիրակնօրյա թողարկումը։ Շատ լավ հիշում եմ այդ հաղորդման բացման իմ տեքստը։ Ես խնդրել էի հեռուստադիտողի ուշադրությունը, որովհետև այն ժամանակ դիտումները, ուսումնասիրությունները ցույց էին տալիս, որ անվտանգային լրահոսի հանդեպ հետաքրքրությունը պակասել է, իսկ փորձագետները անընդմեջ աղաղակում, ահազանգում էին մեծ պատերազմի հավանականության մասին։ Եվ այդ հաղորդումը եթեր չհեռարձակվեց, քանի որ լուսաբացին առաջին ռումբերը պայթեցին, ու ես մտա եթեր արտակարգ թողարկմամբ արդեն։ Դուք էլ այդ օրերին ունեիք այն նմանատիպ կանխազգացում, որ մեծ պատերազմը գալիս է։ Ի՞նչն էր հուշում, որ մեծ պատերազմ է սկսվելու այնուամենայնիվ։ Ես այդ զգացումը ունեի մոտ 1 տարի մինչև պատերազմը սկսել։ Եվ ինձ համար մեկ բան էր հասկանալի, որ ամեն ինչ արվում է պատերազմ հրահրելու համար։ Նայեք, երևի ձեր հարցի մի քիչ այլ ձևակերպումը հետևյալը կլիներ, ինչու սկսեց պատերազմը։ Չէ, երևի սա է չոր մնացորդում։ Առաջի հերթին դա բանակցային գործընթացի ձախողումն էր։ Եւ այդ ձախողումը եղավ Հայաստանի նախաձեռնությամբ։ Հայաստանը հրաժարվեց բանակցել։ Ամբողջ բանակցային գործընթացի պատմության մեջ առաջին անգամ կոնֆլիկտի կողմերից մեկը հրաժարվել է ընդհանրապես քննարկել ներկայացված փաստաթուղթը։ Դա ներկայացվել էր ամռանը 19 թվականին։ Ինչ էր ասում այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը։ Սկսելու ենք զրոյական կետից եւ թող բանակցեն Ղարաբաղի հետ։ Տարբեր պատճառաբանությամբ։ Եւ 19 թվականի ներկայացված փաստաթուղթը ուղղակի հրաժարվել է բանակցել, ջնջելով մոտ 30 տարվա բանակցային գործընթաց, 25-26 տարվա հիմա պետք է հաշվել հետադարձ հաշվարկով։ Սա բերեց հետեւյալին, որ կողմերի համար, միջազգային հանրության համար եւ Մինսկի խմբի համանախագահ երկրների համար Հայաստանը ամբողջ այդ պրոցեսի ձախողող կողմն է։ Ինչ պետք է աներ Ադրբեջանը։ Իհարկե պետք է հասկանար, որ բանակցային գործընթացով ինքը որևէ բանի չի հասնելու եւ պետք է սկսի պատրաստվել պատերազմ։ Սա հիմնական, ուղղակի ֆունդամենտալ պատճառն էր։ Ես չգիտեմ ինչով էր առաջնորդվում Հայաստանի վարչապետը։ Իմ տպավորությամբ սենց օդերում էին, թվում էր, թե 18 թվի այդ հեղափոխությունից հետո սենց համաշխարհային դեմք է ինքը դարձել եւ ինքը կարող է իրեն թույլ տալ նման կարգի քայլեր։ Թե չեմ սխալվում, ինքը խոսում էր արդեն հենց բուն նախապատերազմական շրջանում, նաև Ադրբեջանում ներքին հեղափոխության մասին, պայթեցնել Ադրբեջանի ներքաղաքական կյանքը, այդ տեսակ հայտարարություններ։ Այո, եւ դրանից հետո հնչեց այդ հայտնի նախադասությունը, Ղարաբաղ, Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Սրանով ինքը խաչ քաշեց ընդհանրապես որևէ սպասելիքների վրա։ Երբ չկան բանակցություններ, ուրեմն կողմերից մեկը, որը դժգոհ է ներկա իրավիճակից, պետք է սկսի պատրաստվել պատերազմի։ Սա եւս ակնհայտ է։ Ու նայեք, նաև պատերազմ սկսելու համար Ադրբեջանը պետք է գնահատեր իր շանսերը պատերազմում հաղթելու։ Եւ այն ժամանակ կատարվեց եւս մեկ կարևոր հանգամանք կար, որը դրդեց Ադրբեջանի պատերազմին։ Այն, ինչ արվում էր բանակի հետ 18 թվականից սկսած, վարկաբեկման մի կամպանիա հրամանատարական կազմի դեմ, գեներալները բոլորը թալանչի են, եւ այլ, եւ այլ, հիշում եք այդ ամենը, սա բերեց բանակի շեշտակի թուլացմանը։ Սա եւս մի հանգամանք էր, որը վստահ եմ Ադրբեջանը հաշվարկում էր։ Եւ եւս կար եւս մեկ հանգամանք, դա քո ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունների վատթարացումն էր։ Եւ ՀԱՊԿ-ի հետ ուղղակի կոնֆլիկտի մեջ մտնելն էր ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին նկատմամբ քրեական հետապնդումներ։ Հիմա որ ասում են իդեալական փոթորիկը, սա այն դեպքն է, երբ երեք հանգամանքներ իրար միացան եւ իդեալական պայմաններ ստեղծեցին Ադրբեջանի համար որոշում կայացնելու։ Իսկ վերջի կաթիլը եղավ Հայաստանի հյուսիսում այն սահմանային կոնֆլիկտը, որը ուռճացվեց սենց երկրորդ Սարդարապատի մակարդակի միջև։ Դրանից հետո այդ հայտնի օգոստոս էր, թե սեպտեմբեր էր, Սարդարապատում միջոցառումը, 70-ից ավել մարտական խաչեր եւ այն հայտարարությունները, որ Հայաստանը տարածաշրջանում ունի ամենից մարտունակ բանակը եւ այլ եւ այլ եւ այլ, եւ նաեւ այդ ելույթում, եթե չեմ սխալվում, նաեւ Թուրքիային էր կպնում։ Ի դեպ, այդ իրադարձությունները հյուսիսում սահմանային այդ միջադեպը ինքը բավական մեծ արձագանք ունեցավ Ադրբեջանում։ Լայնածավալ հանրահավաքներ էին, որոնք պահանջում էին Իլհամ Ալիևից միջոցներ ձեռնարկել։ եւ Ադրբեջանի նախագահը վտանգ զգաց իր իշխանության համար։ Հիմա մի քանի հանգամանք իրար միացան եւ ստեղծեցին իդեալական պայմաններ պատերազմը սկսելու համար։ Բանակցային գործընթացի ձախողումը բերեց նրան, որ ոչ մեկը չդատապարտեց Ադրբեջանին, մեր կողքին ոչ մեկը չկանգնեց։ Համենայն դեպս հրապարակային։ Բանակը թուլացած էր, ուրեմն պատերազմում հաղթելու հավանականությունը շատ ավելի մեծացավ, քո դաշնակիցների հետ հարաբերությունները փչացրել ես, ուրեմն իրենց ուղղակի միջամտության հավանականությունը եւս փոքրացավ։ Հիմա այդպիսի քայլեր կարող են անել միայն անպատասխանատու մարդ։ Կամ եթե դա չի արվել գիտակցաբար, այսպես ասենք, պատերազմը հրահրելու համար։ Եվ ո՞րն է ձեզ հետահայաց զուտ ձեր կարծիքը, որովհետև սկզբում ասացիք, գուցե դա հետհեղափոխական էйֆորիայի ազդեցությունն էր, հիմա գալիս ենք նրան, որ կարծես թե պլանավորված գործողությունների մասին ենք խոսում։ Նման է նման գործողությունների, բայց ես չեմ կարող պնդել։ Հիմա դա կամ ուղղակի աշխարհաքաղաքական առումով տգիտության արդյունք է, կամ ես մեկ անգամ մի նախադասություն եմ ասել, որ եթե Հայաստանի ղեկավարը լիներ գործակալ, ապա կաներ ճիշտ այն քայլերը, որոնք մենք տեսնում ենք։ Ես չգիտեմ, իշխանափոխությունից հետո միայն հայտնի կդառնա, թե իրական պատճառները որոնք էին։ Բայց մի ուշագրավ հայտարարություն, որը ուղղակի իմ տպավորությամբ ֆանտաստիկայի ժանրից է։ Երբ Նիկոլ Փաշինյանը արդարանալու համար ինչ էր ասում, ինքը ասաց, որ ինքը ասել է Հայաստանը, Արցախը Հայաստանը եւ վերջ, որովհետեւ ինքը հայրենասեր էր։ Չէ՞ այդպես ասում։ Եւ այն ժամանակվա իր ընկալումը հայրենասիրության այդպիսինն էր։ Հիմա դուք պատկերացրեք, ինչ թանկ գին ենք մենք մեր ժողովուրդը վճարել այդպիսի ընկալումների համար։ Դե իր պնդմամբ այդ ընկալումները ձևավորվել են մինչև իրեն, այդ թվում ձեր կառավարման շրջանում։ Իր ուղղակի նախադասությունը։ Ես դա ասել եմ, որովհետև ես հայրենասեր եմ եղել։ Ասել է, չէ, այդպիսի բան։ Իր հայտարարությունն է։ Հետաքրքիր բանը գիտեք ինչ է։ Ինքը իր ձախողումների ներդաշնակ փորձում է բերել իր հայացքների փոփոխությունը։ Մի հարցում ձախողվել եմ, ուրեմն հայացքներս փոխում եմ, սենց օպորտունիզմի դասական սենց տարբերակ է, ուրեմն ամեն ինչ մինչև այդ սխալ էր, այ մեր կարծիքները փոխելով, մեր մոտեցումները, ընկալումները փոխելով, մենք գալիս ենք հիմա նոր հայրենասիրական մոդելի։ Նոր հայրենասիրական մոդելի։ Եւ եւս մեկ բան, ինչ էր ասել, որ Արցախը Հայաստանի բեռ էր Հայաստանի համար եւ Արցախը հանձնելով մենք ձեռք ենք բերել մեր անկախությունը։ Ոչ թե կորցրել ենք Արցախը, այլ ձեռք ենք բերել Ձեռք ենք բերել, հա, Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա եթե փորձեմ ես սա թարգմանել նորմալ տրամաբանության մեջ, ինչ է ասել։ Ուրեմն եթե մենք շարունակեինք հիմա ունենալ Արցախ, եթե մենք չտայինք 5000 զոհ, 11000-ից ավել վիրավորներ, մենք կլինեինք խեղճ ու կրակ, սուվերենությունը կորցրած, դժբախտ եւ դժգույն, մեր պատմության հետ հաշտության մեջ սենց հիմարացած վիճակում մի ժողովուրդ։ Սա է ուզում ասել։ Ինչպես եւ էինք ըստ իրեն։ Նա ձեզ եւ ընդհանրապես նախկին բոլոր իշխանություններին մեղադրում է ԵԱՀԿ Մինսկի խմբի հետ ձեռք ձեռքի տված բանակցային մի այնպիսի հավերժական գործընթաց սկսելու համար, որը ի վերջո պետք է պայթեր մեծ պատերազմով։ Հիմա ասում է, ինչ վատ բան եմ արել։ Այդ պատերազմը եղել է, պարտվել ենք, եկեք առաջ գնանք։ Պատերազմը չէր լինի, եթե չարվեին այն սխալներ, որոնց մասին ես հիմա խոսացի։ Միանշանակ։ Ինչով կավարտվեր բանակցային գործընթացը։ Բանակցային գործընթացը կավարտվեր այդ մադրիդյան սկզբունքների մոդիֆիկացված տարբերակների ընդունման տարբերակով։ Եթե Նիկոլ Փաշինյանը մտներ բանակցային գործընթացի մեջ 19 թվականին, առաջարկը լավն էր, ապա շատ մեծ հավանականությամբ ամեն ինչ կավարտվեր նման կարգի փաստաթուղթ ստորագրելու տարբերակով։ Սա կլիներ ավարտը։ Եթե ենթադրենք, որ անփորձություն էր քաղաքական, ելնենք այդ տեսակետից, ինչ որ մեկը ձեզ փորձել է խորհուրդներ տալ Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմին, թե ինչպես են բանակցում։ Որևէ փորձ իմ հետ չի եղել նման կարծիք ինչ որ իմանալու։ Ինչքան ես հիշում եմ, ինքը հանդիպել է առաջին նախագահի հետ, որից հետո ասել է, որ ոչ մի նոր բան ես չլսեցի։ Չեմ կարծում, որ ինքը ընդհանրապես ընդունակ է խորհուրդ լսելու։ Չեմ կարծում։ Ամենից անհասկանալի կետը ինձ համար հոկտեմբերի 18-ին, թե 18-19-ին, երբ Նիկոլ Փաշինյանը մերժեց պատերազմը կախնեցնելու ռուսական առաջարկին։ Ադրբեջանը համաձայն էր եւ Նիկոլ Փաշինյանը մերժեց։ Մերժեց հստակ իմանալով, որ պատերազմը պարտվելու է, որովհետեւ գլխավոր շտաբը զեկուցել է ուղղակի, որ պատերազմը շարունակելու ռեսուրս բանակը այլևս չունի։ Կար այդ զեկույցը եւ դա հանրային հայտնի փաստ է։ Բայց ինքը որոշում կայացրեց պատերազմը շարունակելու։ Եւ բացատրությունը հետեւյալն է։ Իր բացատրությունը։ Այդպիսի որոշում եմ կայացրել, որ ինձ չասեն, որ ես դավաճան եմ։ Եւ այդ որոշումը մեր ժողովրդի վրա նստել է առնվազն 2500 լրացուցիչ զոհով եւ առնվազն 6-ից 5-ից 6000 վիրավորներով։ Սա առաջնորդի քայլ է։ Առաջնորդի հիմնական գործը որոշում կայացնելն է։ Եթե դու կայացնում ես որոշումներ ինչ որ սխալ ընկալումներից ելնելով, կամ դու կայացնում ես որոշում հստակ իմանալով, թե ինչ հետևանքներ է դա բերելու, եւ այնուամենայնիվ կայացնում ես այդ որոշումը, հիմա ինչ ասեմ։ 44 օր հանրությանը կերակրում էին հաղթելու ենք թեզով։ Մի թեզ, որ իհարկե չափազանց գոտեպնդող էր այդ օրերին։ Ես ինքս եթերից այդ բառը ասելիս ամեն անգամ փորձում էի հավատալ, որ հաղթելու ենք, ապավինելով հայ զինվորին, հայ բանակին այնուամենայնիվ կամ նրան, ինչ որ դրանից մնացել էր։ Զեկույցը եթե թողնենք մի կողմ, որի մասին հետո հայտնի դարձավ։ Դուք ինքներդ հաստատ կապի մեջ էիք եւ Ստեփանակերտ եւ գուցե ուրիշ աղբյուրներ էլ ունեիք։ Որ պահին 44 օրերի ընթացքում հասկացաք, որ չենք հաղթելու։ Երրորդ օրից։ Երկրորդ օրը ես Ղարաբաղում էի եւ այն ինչ տեսել եմ, ինձ բերել է 1-2 օրվա ընթացքում համոզմունքի, որ այս պատերազմում մենք պարտվելու ենք։ Եվ իմ գնալուց հետո երկու շաբաթ ես մնացել եմ Ղարաբաղում, ամեն օր Արկադի Ղուկասյանի եւ Բակո Սահակյանի միջոցով փորձում էի հորդորել Արայիկ Հարությունյանին, որ անեն ամեն ինչ պատերազմը կանգնեցնելու համար։ Ակնհայտ էր, որ մենք պարտվում ենք։ Ինքը հակված չէր, թե ինչն էր։ Չէր կարողանում կապի դուրս գալ։ Չէ, չէ, կապը իրենց մոտ օրը մի քանի անգամ էր, նույնիսկ ես առաջարկեցի այն ժամանակ հանդիպենք նախկին նախագահներով եւ ներկա նախագահով, թեկուզ Արայիկ Հարությունյանի նկատմամբ իմ վերաբերմունքս հայտնի է։ Ինքը չպետք է հայտնվեր այնտեղ նախագահի պաշտոնում, բայց այնուամենայնիվ ես ինքս գնացի, ես ինքս դա առաջարկեցի եւ ես ունեի կոնկրետ պլան գործողությունների, թե ինչ է պետք անել։ Ինչ պլան էր դա, կարող եք հիմա ասել։ Եվ պաշտպանությունը կազմակերպելու տեսանկյունից շատ կոնկրետ առաջարկներ էր, եւ զուգահեռ իհարկե անել ամեն ինչ օր առաջ պատերազմը կանգնեցնելու համար։ Ինքը մերժեց։ Չուզեց հանդիպել եւ Բակո Սահակյանի միջոցով փոխանցեց հետեւյալը. եթե ես հանդիպեմ Քոչարյանի հետ, ինձ Հայաստանի վարչապետը ուտելու է։ Ուղղակի իր բառը։ Ինձ կուտի։ Հիմա սա է։ Ուրեմն այն ժամանակ Ադրբեջանից ավելի քիչ էին վախենում պատերազմի ժամանակ, քան տվյալ դեպքում իմ հետ հանդիպել եւ քննարկելու հանգամանք։ Ուրեմն սա արտառոց էր։ Հիմա ինչու իմ տպավորությունը այնպիսին էր, որ մենք պարտվում ենք։ Ես չէի տեսնում նորմալ կառավարում բանակի, ուղղակի չկար։ Որովհետև մինչև այդ այնպիսի փոփոխություններ էր կատարվել հրամանատարական կազմում եւ առանցքային պաշտոններում նշանակվել են մարդիկ, որոնց հագով չէր այս պատերազմը։ Սա ակնհայտ երևում էր։ Իսկ կադրային քաղաքականությունը հետևյալն էր, ինքը չէր վստահում բանակին եւ ուզում էր բանակում կարևոր պաշտոնների վրա ունենալ լոյալ մարդկանց։ Իսկ լոյալ գեներալը կամ լոյալ բարձրաստիճան սպա միշտ չի որ այն սպան է, որը ունի բավարար հմտություններ պատերազմում հաղթանակ ունենալու համար։ Համատարած կադրային փոփոխություններ եւ հիմքում միայն եղել է լոյալությունը։ Վատ էր ընդհանրապես բանակի մատակարարման հետ կապված ուղղակի բոլոր հարցերը։ Բոլոր, անխտիր։ Մինչ պատերազմը հայտարարվել էր, որ օդը փակ է, չէ՞, եթե չեմ սխալվում։ Ստեփանակերտի օդը փակ է, Արայիկ Հարությունյանն էր ասել։ Բացարձակապես այդպես չէր։ Բացարձակապես։ Եվ կար եւս մի շարք հանգամանքներ, ես կցանկանայի նշել ամենից կարևոր հանգամանքներից մեկը, դա այն խայտառակ մոբիլիզացիան էր, որը արվեց Հայաստանի Հանրապետությունում։ Լավ ա չանեին ընդհանրապես ոչինչ բան, քան անեին։ Մարդկանց հավաքում էին եւ երկու, երրորդ օրը այդ մարդիկ հայտնվում էին առաջնագծում։ Ձևավորվում էր ոչ թե համալրման էին գնում ներկա զորամիավորումները, օրինակ գումարտակները, այլ նոր միավորումներ էին ստեղծում եւ ուղարկում ռազմաճակատ երրորդ օրը։ Մարդուժի պակաս կար գուցե։ Ոչ, այդ նույն մարդուժը պետք է համալրեին ներկա ստորաբաժանումները։ Իրենք գնացին լրիվ այլ ճանապարհով։ Դա էլ է ճանապարհ, բայց այդ դեպքում դու առնվազն 2-3 շաբաթ պետք է մարտական ներդաշնակություն ապահովես։ Իմ հարազատները զորակոչվել են, օրինակ, շատ մոտ հարազատներից մեկը պատերազմի երկրորդ օրը, երրորդ օրը հայտնվել է առաջնագծում, մի ասենց վաշտում, որտեղ ոչ մեկը ոչ մեկին չէր ճանաչում ընդհանրապես։ Կա շատ պարզ բան, դու չես կարող անծանոթ մարդկանց հավաքել միտեղ, ձևավորել, օրինակ, մի գումարտակ եւ հաջորդ օրը ուղարկել պատերազմի։ Դու ուղղակի մսաղացի մեջ ես ուղարկում այդ մարդկանց։ Առնվազն 2 շաբաթ պետք է մարտական ներդաշնակության տրենինգներ անես, որ իր մարդիկ ճանաչեն։ Հրամանատարը հասկանա, թե ստորադաս հրամանատարները ինչ կարգի հրամանատարներ են, ինչ գիտելիքներ ունեն։ 90-ականների պատերազմում այդպես էր, թե այդ ժամանակը չկար, թե պատերազմը այնպիսինը չէր։ Այն ժամանակ պատերազմը այդպիսինը չէր։ Ուրիշ իրավիճակ էր եւ այն ժամանակ այլ գործոններ էին աշխատում։ Եվ այն ժամանակ նաև հակառակորդը նույն վիճակում էր։ Այն ժամանակ պատերազմի կեսը ուղղակի ջոկատային էր։ Եվ երկրորդ կոպտագույն սխալը մենք վերադարձրել ենք 90-ական թվականներին։ Սկսել են ձևավորել ջոկատները եւ ջոկատները ուղարկել ռազմաճակատ։ Մենք ասենց բանակային կառույցից հետ ենք գնացել մոտ 25 տարի, վերադարձրել ենք ջոկատային համակարգի։ Ջոկատը ունի մի առավելություն, մարդիկ իրար ճանաչում են, բայց սա բանակ չի։ Սա ինչի հետևանք էր։ Սա պլանավորված էր, թե սա էլ էր ամբողջությամբ։ Ես չգիտեմ, ես կարծում եմ ուղղակի մարդիկ չունեին փորձ, չունեին գիտելիքներ, բայց հագել են մի կոստյում, որը հաստատ իրենց վրայով չէր։ Այդ ձևով ընդհանրապես հնարավոր չէր այս պատերազմ հաղթանակ ունենալ։ Ես նաև փորձել էի հասկանալ, թե լավ, այս քայլը վատն էր, այս վատն էր, այս վատն էր, որ քայլն էր արված նորմալ։ Եվ զրո։ Ուղղակի զրո։ Մի պահ իբրև մարդկանց ոգևորելու համար սկսեցին ասենց աջ ու ձախ հերոսների կոչումներ բաժանել։ Նահանջող բանակի հրամանատարները ստանում են հերոսների կոչումներ։ Դա լուրջ, դուք մտածում եք, դուք դրանով խրախուսում եք մարտունակությունը, դուք խրախուսում եք պարտությունը դրանով։ Կարող է առաջի գծի զինվորը, կարող է առաջի գծի վաշտի հրամանատարը ստանալ հերոսի կոչում։ Բայց ուղղության պատասխանատուն, որը նահանջում է ամեն օր, ստանա հերոսի կոչում, դուք ի՞նչն եք խրախուսում։ Իսկ դուք նաև նշեցիք այն ստերի մասին, որոնք հնչում էին։ Այդ սուտը քայքայում էր բանակը։ Եվ այդ սուտը, ասեմ, իմ կարծիքով հիմնական պատճառն էր շատ մեծ քանակի դասալիքների։ Մարդիկ առաջի գծում տեսնում են ինչ է կատարվում, զանգում են իրենց հարազատներին, հարազատները ուրախ են, որ մենք հաղթում ենք։ Ասենց հեսա Գետաշենն ենք վերցնում։ Սա ավելի մեծ անվստահության մթնոլորտ ձևավորելու ուղղակի տարբերակ չկար։ Ես համեմատեմ առաջի պատերազմի հետ։ Երբեք սուտ ինֆորմացիա չի եղել։ Եթե կորցրել ենք մի շրջան կամ մի գյուղ, հայտարարել ենք, ասել ենք, բոլորը դա գիտեին դրա մասին։ Բայց ամբողջությամբ տեղեկատվական դաշտը Հայաստանում վերցնել կոնտրոլի տակ եւ 44 օր ստով, ստերով կերակրել մեր ժողովրդին, դա հանցագործություն էր։ Երևանում այդպես էլ մարդիկ այսպես այդ տագնապի զգացողությունը չունեցան։ Նույնիսկ դիակներ էին ուժ բերում։ Այդ մեքենաներում սպայկայի հավաքում էին, չէին բերում, որ ստեղ շատ չտարածվի, որ այդ սուտը չբացահայտվի։ Ասեմ, պատերազմի լավ բառ չեմ միգուցե օգտագործում, բայց այդ պատերազմն էլ ասենց մենեջմենտի կառավարման կարիք ունի։ Բոլոր ուղղություններով դա ձախողված էր։ Հիմա կրկնեմ, դա փորձի բացակայությունն էր, այլ քաոտիկ մտածելակերպի, երեկոյան մի բան մտածես, գիշերը մի ուրիշ բան անես, առավոտյան մի ուրիշ բան, դա բնորոշ է այսօրվա ղեկավարին եւ սա միայն քաոս էր ստեղծում բոլոր ուղղություններով։ Բոլոր։ Դուք երկու շաբաթ մոտավորապես Արցախում էիք։ Այո։ Մնացած օրերի ընթացքում որտեղ էիք ու ինչ էիք անում եւ մասնավորապես փորձել եք արդյոք ռուսական կողմի հետ գուցե ինչ-որ բան խոսել, իրենք ինչ էին մտածում այդ օրերի ընթացքում։ Նայեք, ես վերադարձրել եմ Հայաստան մեկ պատճառով։ Մենք այնտեղ նստում ենք, հասկանում ենք, որ ուղղակի պիտանի չենք, որովհետեւ ոչ մեկը մեր կարիք չունի։ Իսկ մեր առաջարկը եղել ամեն մեկը մի ուղղություն վերցնի եւ փորձի այդ ուղղությամբ օգտակար լինի։ Ուղիղ երկու շաբաթ։ Երկու շաբաթ փորձում էինք ինչ-որ ձև։ Փորձում էիք էլ ով էր ձեզ հետ։ Նախկին նախագահները։ Այո, անտեղ եւ երրորդ նախագահներ, որը այդ փորձը ունի, Բակո Սահակյաններ, Արկադի Ղուկասյաններ, մենք ուղղակի ասենց անճառության մի զգացողություն էր, որ դու տեսնում ես, որ ամեն ինչ կորցնում է, քո հայրենիքդ կորցնում ես, չի արվում գրեթե ոչինչ կամ արվում է լրիվ սխալ տարբերակներով, եւ քո աչքիդ առաջ սենց քայլ առ քայլ ամեն ինչ կորցնում ես եւ չես կարող որևէ կերպ ազդել process-ի վրա։ Դրա համար թողել եկել եմ։ Որ չտեսնեք ուղղակի ինչա տեղի։ Չէ, որովհետեւ դու անիմաստ ընդ նստած ես։ Հավաքում էինք ինչ որ հա մտքեր փոխանակում, մտքերի փոխանակում եւ այլ եւ այլ, բայց անիմաստ ուղղակի բան էր, ժամանց, որը միայն ասենց շատ բացասական էմոցիաներ էր մարդու մոտ ուղղակի առաջացնում, ձևավորում, պրոբլեմային էր։ Եվս մեկ հանգամանք, պատերազմի հենց երկրորդ, երրորդ օրը Ղարաբաղից տեղահանեցին ամբողջ բնակչությունը։ Նույնիսկ խորքի այն գյուղերից, որտեղ դրա կարիքը չկար։ Եվ սա խուճապի եւ Ղարաբաղը հանձնելու, այսպես ասենք, տրամադրություն է ձևավորել։ Անիմաստ։ Պետք էր որոշակի մարդկանց տեղահանելու խնդիր լուծել, բայց ոչ թե այն, ասենց տոտալ թիկունքը բացելու առումով։ Իհարկե, իհարկե, սա պրոբլեմ էր։ Ես փորձել եմ հասկանալ, թե ես արդեն ասացի դա, թե այդ քայլերից մեկ-մեկ ինքս ինձ հարց եմ տալիս, կարող է ես եմ սուբյեկտիվ։ Լավ, ի՞նչն են ճիշտ արել։ Ոչինչ։ Ոչինչ։ Հիմա խուճապի մեջ էին, թե չէին հասկանում ինչ անել։ Սա նույն դեպքն է, երբ մարդիկ չգիտեն ինչ անել, որովհետև իրենց կյանքում նման իրավիճակներ չեն տեսել, բայց նաև չեն ուզում լսել այն մարդկանց, ովքեր նման վիճակներ տեսել են, կառավարել են եւ հաջողության են հասել։ Եվ այս երկու հանգամանքը եւս իրար հանդիպեցին եւ ունեցանք այն, ինչ ունենք այսօր։ Երբ ստորագրվեց արդեն նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, օդում հարց կար, թե ինչ է լինելու 5 տարի հետո, երբ լրանա ռուս խաղաղապահների տեղակայման ժամկետը Արցախում։ Մի վարկած էր թևածում ուղղակի Հայաստանում, որ ռուսները երբեք չեն լքի Արցախը, որովհետև դա հենց Դաշնության շահերին է դեմ։ Ես նույնիսկ հիշում եմ, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարություն արեց, թե սխալ է պատկերացումը, որ ռուսները երբևէ կհամաձայնեն Արցախից դուրս գալ։ Մեջբերեմ ես, ինչու եք պանիկա գցում, որ ռուսները 5 տարի հետո հեռանալու են, բա ինչու են եկել, այդպես թեթև թողնում, թևերը թափ տալիս գնում են, գրված է պայմանագրում, որ կարող է երկարացվել ժամկետը, վերջ։ Դուք ինչ մոտեցում ունեիք սրա հետ կապված նոյեմբերի 9-ից հետո ու արդյոք ձեզ համար նույնքան տարօրինակ էր, որ ռուսները դուրս կգան Արցախից։ Այստեղ ես ավելի մեծ որոշակիությամբ կարող եմ ասել, որ իմ տպավորությամբ արվել է Հայաստանի կողմից ամեն ինչ, որ ռուսները հեռանան։ Արվել է ամեն ինչ։ Ի դեպ, ես համեմատությունը բերեցի այդ 9-րդ կետի այն ժամանակում հայտարարությանը եռակողմ։ Այդ հայտարարության տակ կար նաև Ռուսաստանի նախագահի ստորագրությունը։ Ինքը վկա չէր։ Ինչպես Թրամփը օգոստոսության փաստաթղթում։ Ինքը ես ստորագրել է, բացի դրան իրենք պատասխանատվություն են ստանձնել անվտանգության համար եւ տեղաբաշխել են խաղաղապահ ուժեր այն ժամանակ։ Բայց ինչ կատարվեց։ Հայաստանը ըստ էության միակողմանի ուղղակի հրաժարվեց այդ պրոցեսին մասնակից լինել։ Ինչ ասել Հայաստանը Պրահայում։ Ճանաչում եմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը։ Ասել է։ Հիմա դրանից հետո Ռուսաստանը ինչ դերում է հայտնվում Ադրբեջանի հետ հարաբերություններում։ Միջնորդական դերակատարությունը այդ հայտարարությամբ Հայաստանի զրոյացվել է։ Հիմա կամ Ռուսաստանը Ադրբեջանին արդեն պետք է ասի, որ այո, ինձ է պետք, որ Արցախը մնա այս կարգավիճակում, լրիվ, այսպես ասենք, ամբողջ կոնֆիգուրացիան կոնֆլիկտի փոխվել է, որովհետև եռակողմ հայտարարությունը ստորագրված էր Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի նախագահի միջև։ Ղարաբաղի կարգավիճակը մնում է անորոշ, հետագա քննարկումների առարկա պետք է լիներ։ Եվ տվյալ դեպքում Հայաստանը ասում է՝ ես չկամ այս գործում։ Գնացեք դուք Ադրբեջանի հետ Ղարաբաղի հարցը ոնց ուզում եք քննարկեք։ Սա նաև ռուսական միջամտության, Ռուսաստանի այդ խաղաղապահների ներկայության կարգավիճակը ոչ թե անորոշ է դարձել, անհասկանալի է դարձել։ Սա լրջագույն պրոբլեմ է։ Եվ պատճառը սա է, այն ինչ որ կատարվեց հետագայում, պատճառը սա է։ Ղարաբաղի կորուստը ուղղակի հետևանք է Պրագայում ստորագրած հայտարարության բովանդակության։ Ուղղակի հետևանք։ Ուր է Մակրոնը, ուր է Շարլ Միշելը, ով է դրանց տեղը հիմա հիշում, որ իրենք ըստ էության ներկա լինելով որոշակի գոնե քաղաքական պատասխանատվություն կրում են, չէ՞, սրա համար, թե չեն կրում։ Հիմա սա է վիճակը։ Եւ եթե մենք մտածում էինք, թե սենց Ռուսաստանը ի ցմահ սենց իր վրա պատասխանատվություն պիտի վերցներ Ղարաբաղի համար, այդպես միջազգային հարաբերություններում չի լինում։ Եթե Հայաստանը այդ քայլը չաներ, ես չեմ կասկածում, որ 5 տարին կերկարաձգվեր եւս 5 տարով, եւ կլիներ քաղաքական լուծման ինչ-որ մի առաջարկ։ Միգուցե այդ 19 թվի մերժած առաջարկը որոշ չափով փոխելով, չես կարող պատերազմի հետևանքները հաշվի չառնել ընդհանրապես, բայց կդնեինք սեղանը եւ կփորձեին գտնել մի լուծում։ Իսկ որ պահին ձեզ համար ակնհայտ դարձավ, որ Արցախը ամբողջությամբ ենք կորցնում։ Դա բլոկադայի օրերն էր, թե ավելի մեծ մտահոգություն առաջացավ հենց Պրագայի հայտարարությունից հետո, մեծ մտահոգություն, որովհետև հեռանկարները այնքան մշուշոտ էին։ Իսկ այն ժամանակ ես նաև արտահայտվեցի, որ դու չես կարող Ղարաբաղի հարցը գցել Ռուսաստանի գրպանը։ Չես կարող գցել, չի, այդպես չի աշխատում։ Այս չի կարող այս հարցը ծանր հետևանքներ չունենա։ Իսկ երբ որ ճանապարհը փակեցին այսպես կոչված էկոլոգները, եւ ինձ համար հասկանալի էր, որ սա արդեն պրոբլեմ է, որ վերջը ճանապարհը փակվելու է ամբողջությամբ, եւ Ադրբեջանը նաև օգտագործելով այն հանգամանքը, որ Ուկրաինայում սկսվել է պատերազմը եւ Ռուսաստանը ավելի է կենտրոնացած այն հարցի վրա, Ադրբեջանը այդ հանգամանքից եւս պետք է օգտվի։ Եւ օգտվեց։ Մենք այդ առիթը չպիտի տայինք։ Նիկոլ Փաշինյանը մտածեց, որ էսա ռուսները զորախումբ են տեղավորել խաղաղապահ։ Հիմա թող իրեն գնան ոնց ուզում են հարցը լուծեն, այսպես կոչված сброс нагрузки, էլ ասենց այդ բեռից մի հատ ազատվեն։ Եվ հիմա խոստովանում է, չէ, հիմա ասում է այդ ամեն ինչի մասին, որ դա մենք Ղարաբաղը տալով ձեռք ենք բերել Հայաստանի անկախությունը։ Այս ամեն ինչը զրույցի ամբողջ տրամաբանությունը հաշվի առնելով, ի՞նչն է ձեզ պատճառը, որ Նիկոլ Փաշինյանին անգամ հիմա հաջողվում է ինչ որ առումով վաճառել խաղաղության իր թեզը, իր խաղաղության, իր պատկերացրած խաղաղության թեզը, իսկ այն թեզը, որ դուք եք առաջ քաշել, որ սա ոչ թե խաղաղություն է, այլ ժամանակավոր զինադադար կախված մեկ մարդու Ալիևի քմահաճույքից, կարծես նույնքան հեշտ չի արմատավորվում հանրության մտքերում։ Այդ բացատրությունը ես չունեմ, իսկապես չունեմ։ Ինձ համար ամենից մեծ շոկը եղել է 21 թվի ընտրությունների արդյունքները։ Որտեղ պարտություն բերած, այդքան զոհեր բերած մարդը չպիտի վերընտրվեր։ Եվ ես վստահ էի, որ սա բերելու է նոր ավելի ծանր հետևանքների, եւ բերեց Արցախի ամբողջական կորուստի, նաև Հայաստանի տարածքի մի մասի օկուպացիայի։ Մենք փորձում ենք ինչ-որ բացատրություններ տալ, եւ այդ բացատրությունների հիմքում այն շոկն է, որը մեր ժողովուրդը ապրել է պարտությունից։ 44 օր հաղթում, հաղթում, հաղթում ենք, հետո վերջում պարզվեց, որ լավ էլ պարտվել ենք։ Կարծում եմ, որ հիմա հանրության մոտ այնուամենայնիվ վերագնահատման բավական լուրջ պրոցես գնաց, եւ հիմա մեր ժողովրդի մեծ մասը այլ կերպ է մտածում։ Նկատի ունեք Արցախի ամբողջական կորուստից հետո։ Եվ ամբողջական կորուստից հետո, եւ այն ամենից հետո, ինչ կատարվում է Հայաստանում, որովհետեւ նայեք, իշխանության է եկել մի ուժ, որը տվել է խոստումներ շատ հաճելի լսելու համար, ձախողել է բոլորը, անխտիր։ Եւ չեմ կարծում, որ մեր ժողովուրդը չի կարող սա ուղղակի չտեսնել, համենայն դեպքում մեր ժողովրդի մի զգալի մասը։ Հիմա ինչի են իրենք կենտրոնացել այդ խաղաղության օրակարգի վրա, պատճառը մեկն է։ Էլ ուրիշ ասելիք չկա։ Հիմա պետք է խաղաղության թեզը ֆետիշացնեն եւ ասեն մնացած երկրորդականը, հիմա մի քիչ էս կողմ, այն կողմ, բայց մենք միակ անուժն ենք, որը բերում է խաղաղություն։ Ի դեպ դա ասում է մի մարդ, որը բերել է Հայաստանի համար ամենից սարսափելի պատերազմը, որի ժամանակ իշխանության գլխին լինելու ժամանակ մենք ունեցել ենք ամենից մեծ քանակի զոհեր եւ վիրավորներ, եւ այդ մարդը այսօր փորձում է դառնալ սենց խաղաղության աղավնի եւ խաղաղությունը բերող մարդ։ Եւ միշտդեռ ամենից խաղաղ տարիները Հայաստանի Հանրապետությունում եղել են հենց իմ նախագահության տարիները։ Ամենից խաղաղ տարիները ունեցել ենք ամենից քիչ զոհեր։ Ընդհանրապես որևէ տարածքային կորուստ չենք ունեցել։ Եվ ունեցել ենք մի շարք այլ հաջողություններ տնտեսական ոլորտում։ Հիմա սա է։ Պարոն նախագահ, միայն մեր խմբագրությունում Արցախի ամբողջական հայաթափումից հետո աշխատանքի են տեղավորվել 1 տասնյակից ավելի արցախահայեր։ Ես նրանց խնդրել էի մի ընդհանուր հարց ձևակերպել, որ կցանկանային ուղղել ձեզ, եւ ահա թե ինչ են նրանք ուզում իմանալ։ Արդյոք դուք էլ եք ամբողջովին փակված համարում Արցախի էջը, կամ ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, խորհուրդ կտայիք մեր արցախցի քույրերին ու եղբայրերին տնավորվել Հայաստանում, թե նրանք կարող են իրենց ամենանվիրական այդ հույսը, վերադարձի հույսը կապել օրինակ ձեր անվան հետ։ Նայեք, մենք իրատեսական պետք է լինենք եւ այսօր իրատեսական լինելը նշանակում է պայքարել միջազգային կառույցներում վերադարձի իրավունքը արձանագրելու համար։ Ես սա եմ տեսնում։ Նայեք, հիմա ձեր հարցը միգուցե կարելի է մի քիչ ավելի ընդլայնել, թե ինչ է պետք անել հիմա ընդհանրապես, որովհետև եթե մենք մնում ենք նույն իրավիճակում, ինչպիսին կա այսօր Հայաստանում, իհարկե որևէ հույս, թե մենք որևէ ատյանում, որևէ հաջողության կարող ենք հասնել, չպետք է ունենանք։ Հիմա պետք է Հայաստանը փոխվի։ Բայց իրատեսականը վերադարձի իրավունքի արձանագրումն է։ Փաշինյանը նույն նժարի վրա է դրել այսպես կոչված 300,000, հիմա արդեն ասում են 500,000 ադրբեջանցիների վերադարձի հարցը Հայաստան, արցախցիների Արցախ պայմանական վերադարձի հետ։ Սրանք նույն հարթության վրայի հարցեր են իսկապես, այսինքն մեկը պայմանավորված է մյուսով։ Ընդհանրապես իրար հետ կապ չունեցող հարցեր են, այդ դեպքում մենք էլ պիտի խոսենք 300,000 Բաքվում ապրող, Սումգայիթում, Կիրովաբադում ապրող հայերի մասին։ Բայց եթե այն թեման ուղիղ կապ ունի այն մյուս թեմայի հետ։ Սրանք իրար են չեզոքացնում։ Արցախի հարցը լրիվ այլ թեմա է, որովհետև Արցախը, այսպես ասենք, ինքը ուներ եւ սովետի ժամանակ կարգավիճակ, եւ Արցախի ինքնորոշումը եղել է ամբողջությամբ միջազգային ընդունված սկզբունքների շրջանակներում։ Լրիվ այլ թեմաներ են, որոնց համեմատությունը ուղղակի կոռեկտ չի։ Բայց ես կուզեմ վերադառնամ հետեւյալին, նայեք, մենք որևէ հույս, որևէ հաջողություն չենք կարող ունենալ, եթե մենք որդեգրել ենք այս քաղաքականություն։ Հիմա երևի հարց է առաջանում, հարց պետք է լինի հետեւյալը. ինչ անենք, որ մեզ լուրջ վերաբերվեն, ինչ անենք, որ մեր խոսքը կշիռ ունենա։ Նայեք, առաջի հերթին պետք է զբաղվել լուրջ բանակով։ Պետք է ամրացնել Հայաստանի անվտանգությունը։ Եվ ոչ թե նրա համար, որ պատերազմենք, հենց նրա համար, որ չպատերազմենք։ Այդ ձևակերպումը այսպիսին է պետք է լինի։ Որտեւ երբ սովորաբար, հատկապես երբ ես խոսում եմ բանակի ուժեղության մասին, փորձում են մեղադրել, որ այ մտքին ուրիշ է, չէ՞։ Հիմա շատ պարզ հարց։ Լավ, Եվրոպայի կենտրոնում շվեյցարացիք ինչի են բանակ պահում ընդհանրապես կամ ավստրիացիք, նեյտրալ կարգավիճակ ունեցող երկրները։ Ամեն երկրում էլ մոտ 140,000 ռեզերվիստներ, որոնք զենքը նույնիսկ Շվեյցարիան տունն է պահում։ Եվ պարբերաբար գնում են զորավարժությունների, սովորացնում են իրենց։ Ինչի համար են անում։ Մարտունակ բանակը առաջի համար հենց նրա համար է, որ պատերազմ չլինի։ Եվ պետք է դրանով լուրջ զբաղվել։ Ես չեմ տեսնում, որ այսօր Հայաստանը դրանով զբաղվում է։ Եվ Մարտունակ բանակը նաև նրա համար է, որ դու ունենաս աշխարհական գործընկերներ։ Եթե դու չունես մարտունակ բանակ, դու գործընկեր չես ունենալու, դու ունենալու ես աշխարհաքաղաքական շեֆեր։ Տարբերությունը էական է։ Դու դառնալու ես, եթե դու բանակ ունես, դու կիսում ես ինչ որ հարցեր քո գործընկերոջ հետ։ Իսկ եթե դու չունես, թուլ ես, ուրեմն դու այդ շեֆ ունենալով դու դառնում ես անվտանգության սպառող։ Իսկ անվտանգության սպառող լինելը նշանակում է դու դրա համար գին ես տալիս։ Նայեք Ուկրաինան ինչ գին է տալիս այսօր։ Հենց այն պատճառով, որ ինքը կռվում է, բայց ամբողջ, այսպես ասենք, այս պատերազմի հետևում արևմուտքի ռեսուրսներն են։ Եվ այսօր Ուկրաինայի ընտերքը արդեն, ասենք, զալոկ, որ ժողովուրդը հասկանա ինչ բառ է, զալոգ է դրած այդ պատերազմը ֆինանսավորելու դիմաց։ Հիմա մենք ուզում ենք ունենալ աշխարհաքաղաքական շեֆ, թե աշխարհաքաղաքական գործընկեր։ Իրականությունը սա է, չեն զբաղվում։ Եվ ինչ են ասում, ասում են մենք այս է մեր սահմանները 29000 եւ այլ քառակուսի կիլոմետր, դրանից դուրս մեզ ոչինչ չի հետաքրքրում։ Էս է մերը։ Հենց դու քեզ սահմանափակում ես այդ մտածելակերպով, դու արդեն պրոբլեմ ունես։ Դու դառնում ես մի երկիր, որը տարածաշրջանային որևէ դերակատարություն չի կարող ունենալ։ Քո տեղ որոշելու են, թե այս միջանցքը ոնց պիտի գնա, մյուս հարցը ոնց պիտի լուծի։ Դու դառնալու ես տեղդ խելոք նստած մարդ։ Ոչ մեկը քո հետ հաշվի չի նստելու ընդհանրապես։ Սա իսկապես պրոբլեմ է։ Ну, կարող է, չէ, մեր մոտ այսպիսի հարց առաջանա մարդկանց մոտ, դե հիմա փոքր երկիր ենք։ Սենց հանգիստ մեր տեղը նստենք, միգուցե մեզ չուտեն։ Միգուցե մեզ Այս է էի ասում, գուցե աշխատի մոտեցումը։ Հիմա այս օրինակներ բերեմ։ Էմիրությունները փոքր երկիր է, թե մեծ երկիր է։ 10 միլիոն բնակչություն, տարածք մոտ 80,000 քառակուսի կիլոմետր, սեփական բնակչությունը 1.5 միլիոն։ Կատարը փոքր երկիր է, թե մեծ երկիր է։ Մոտ 10-12 հազար քառակուսի կիլոմետր տարածք, Հայաստանից ավելի փոքր բնակչություն, սեփական բնակչությունը 1 միլիոն էլ չկա, 700,000։ Սինգապուրը փոքր երկիր է, մի քաղաք է, 5 միլիոն բնակչություն, բայց նայեք, ես այս օրինակները բերեցի, որովհետև կա նաև կոնցեպտ՝ փոքր երկիր, մեծ խաղացող։ Այդ երեքն էլ փոքր երկիր են, բայց մեծ խաղացող են։ Խաղացող են, որովհետև ճիշտ քաղաքականություն են վարել։ Մերձավոր Արևելքում որևէ հարց երևի նկատել եք, առանց էմիրությունների չի լուծվում, քննարկում են հետները, իրենք դառել են լուրջ խաղացող։ Կամ Սինգապուրը, հարավ Ասիայի այդ հարավ-արևելյան շրջանում ամենից փոքր երկիրն է, բայց լուրջ դերակատար է, որովհետև ճիշտ արտաքին քաղաքականություն է վարել բոլոր հարևանների հետ, խոշոր ուժային կենտրոնների հետ։ Ինչու եք բացառում, որ այ հիմա փոքրացած Հայաստանին այ այդքան լավ կարող է տիրություն անել Նիկոլ Փաշինյանը, որ դարձնի մի հարավկովկասյան Սինգապուր։ Հենց դա եմ ասում, որ չի կարող անի, որովհետև ասում է, սա ես էլ ուրիշ բանից չի հետաքրքրում։ Իմ տարածքով էլ ամենից, իմ տարածքի ամենից հետաքրքիր կտորը տանք ամերիկացիներին, թող իրենք ոնց ուզում են կառավարեն։ Թող սա է։ Ես նաև այս երկրների հետ լավ համեմատեմ մի ուրիշ երկիր Գաիցի։ Մոտարապես Հայաստանի չափ երկիր։ Մի բռնապետ փոխարինում է մյուսով, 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 ասում է, այս աշխարհի հետ գործ չունեմ, միայն չխանգարեք, ես իմ բռնապետությունը շարունակեմ։ Եվ մի բռնապետ փոխարինում է մյուսին, մեկը մյուսին, մեկը մյուսին, սա ենք ուզում։ Հիմա մենք գնում ենք այս մոդելով, այս վերջի կալանավորումները ինձ ցույց է տալիս, որ մենք ուզում ենք դառնանք այստեղ մի Գաիցիին պես մի բան։ Նայեք, ինչ է արել, ես միգուցե սա ավելի խորքային հարց է, բայց ես կցանկանայի այդ շեշտադրումը անել։ Մեր պոտենցիալը, սա միայն մեր 3 միլիոն ժողովուրդը չէ, մեր պոտենցիալը նաև մեր սփյուռքն է։ Զորայացնում ենք։ Մեր պոտենցիալը մեր նաև եկեղեցին է, որովհետև ինքը ցանցային բնույթ ունի եւ կա նաև այլ տարբեր երկրներում։ Մեր սփյուռքը իսկապես մեծ պոտենցիալ ունի, եթե մենք կարողանանք դա կիրառենք։ Սփյուռքի հետ կապերը ընդհանրապես կտրում ենք, թշնամանում ենք, եկեղեցին մասնատում ենք, ընդհանրապես միգուցե մի միտք ասեմ, ես ենթադրում եմ, որ սա մարդիկ բնազդով տեսնում են, բայց Նիկոլ Փաշինյանը ունի ներքին չարության մի հսկայական ծավալ։ Եւ իր մարմնի մեջ այդ չարությունը չի տեղավորվում։ Անընդհատ դուրս է տալիս։ Ինքը ամեն քայլափոխին պիտի ստեղծի կոնֆլիկտ։ Եւ այդ կոնֆլիկտով ինքը ոնց որ սնվում է, ինչ որ էներգիա է ստանում մի նոր կոնֆլիկտի համար, նոր կոնֆլիկտի համար, նոր կոնֆլիկտի համար։ Չեք տեսնում ինչ է կատարվում։ Այս խառնաշփոթը մարդու տեսակի արտացոլումն է։ Եթե իշխանություն, եթե դու կոնֆլիկտացին ես ինքդ քեզնով եւ դու ունես հսկայական իշխանություն, գրեթե այսօր անսահմանափակ, դու այդ կոնֆլիկտը ինչ որտեղ սկսում ես կիրառել, դու սկսում ես հակադրել ոչ միայն ասես հների նորերի, Արարատը Արագածին, Էջմիածինը Հովհաննավանքին, կաթողիկոսին կարգալույծ արած քահանային, Միացյալ Նահանգների Ռուսաստանին, Թուրքիա, Ռուսաստան, դու անընդհատ կոնֆլիկտ ես ուզում ստեղծել, որովհետեւ քո տեսակն է այդպիսի եւ այդ կոնֆլիկտից դու սնվում ես։ Իմ տպավորությունը սա է, որ ինչ որ տեսնում եմ, այլ ռացիոնալ բացատրություն չունի։ Մարդու տեսակն է։ Եւ կապ չունի, եթե ինքն ա լինելու, այսպես ա լինելու։ Մենք ներքին համերաշխություն, ներքին կայունություն երբեք չենք ունենալու։ Ներքին անկայունությունը սրելու լավագույն ժամանակներն են գալիս ըստ տեխնոլոգիաների, ընտրությունները, ինչ է տեղի ունենալու 26-ից առաջ Հայաստանում։ Չգիտեմ, ես կառաջարկեի ընտրություններից հիմա ասենց շատ չխորանալ, սա առանձին թեմա է, որտեղ կարելի է խորանալ, բայց եթե խոսանք մեր անելիքների մասին, իմ կարծիքով, բացի նրան, որ մենք պետք է մեր անվտանգությունը ամրապնդենք գործընկերներ ունենալու համար, նաև աշխարհաքաղաքական կշիռ ձեռք բերելու համար, մենք պետք է ներքին մեր կայունությունը ապահովենք, կայունությունը եւ համերաշխությունը։ Այդ կոնֆլիկտները, որոնք ուտում են մեր հասարակությունը ներսից, մարդիկ հոգնել են սրանից։ Սրան պետք է ուղղակի վերջ տալ։ Եւ նաև հետագա ընտրությունների կարևորությունը նաև դրանով է։ Մենք ընտրելու ենք մի իշխանություն, որը փորձելու է այդ համերաշխությունը ներսում ստեղծի, բերի, թե ունենալու ենք սրա շարունակությունը։ Մշտական, սենց կոնֆլիկտացին մի իշխանություն, որի հիմնական, սենց ոնց որ նպատակը մեկ-մեկ ռացիոնալ բացատրությունն էլ չունես, լավ, եկեղեցին քեզ ինչու ա խանգարում։ Չէ, անպայման պետք է ստեղ բզենք, հնդե բզենք, ստեղ պրոբլեմ ստեղծենք, հնդե պրոբլեմ ստեղծենք։ Սա տեսակ է։ Հիմա կարող է սա տեսակ չի, սա հանձնարարություն է, կարող։ Բայց սա տեսակ է, թե հանձնարարություն է, մենք իմանալու ենք իշխանափոխությունից հետո։ Եթե մեր ժողովուրդը ուզում է իմանալ ճշմարտությունը, ուրեմն պետք է իր ընտրությունը ճիշտ անի 26 թվականին։ Այս չարությամբ լցված իշխանությունը չպետք է իշխանություն լինի։ Զուտ պատերազմի հետ կապված Նիկոլ Փաշինյանը հիմա մի թեզ է առաջ տանում, ասում է, այ տեսեք, այսօր, սիրելի հայրենակիցներ, սահմանին չեն կրակել։ Դե հո ամեն օր չենք արթնանա եւ լուրերով ասենք, որ այ այսօր եւս սահմանին չեն կրակել, այսօր էլ սահմանին չեն կրակել, բայց չեն կրակում։ Եւ այսինքն խաղաղության դարաշրջանը եկել է։ Մյուս կողմից Ալիևը շարունակում է իր հռետորաբանությունը սրել ու սրել։ Հիմա արդեն Սևանին Գյոչա է ասում, բոլոր տեղանունները հայկական այնտեղ սկսում են ներկայացնել ադրբեջանական ձևով։ Խաղաղության միֆ լինելն է ցույց տալիս այդ հայտարարությունները Ալիևի, թե այնուամենայնիվ իրոք եկել է խաղաղությունը եւ մենք հրաժարվում ենք տեսնել։ Դուք հավատում եք այս խաղաղությանը։ Չեն կրակում մեկ պատճառով։ Ինչ ուզում է առանց կրակելու տալիս ես։ Դրա համար չի կրակում։ Ես չեմ հավատում որևէ խաղաղության, որը ամրագրված չի երաշխիքային ինչ որ մեխանիզմներով։ Չկա այսօր։ Ես կրկնեմ այն միտքը, որը վերջերս ասել եմ մամուլի ասուլիսի ժամանակ։ այս խաղաղությունը ամբողջությամբ կախված է մեկ մարդու կամքից։ Կուզի այդ խաղաղությունը կլինի, հիմա ուզի խաղաղությունը չլինի, չի լինելու։ Դա Ալիևն է, Ադրբեջանի նախագահը։ Դա խաղաղություն չի։ Հիմա մեր առաջարկը, որ այո, այս խաղաղություն պետք է, բոլորը ձգտում են խաղաղության, բայց այդ խաղաղությունը պետք է ունենա երաշխիքներ։ Դա օրինակ ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի որոշումն է, դա երաշխիքային ինչ-որ մի համակարգ է։ Եւ տվյալ դեպքում հնարավորությունները շատ են։ Ես հիմա չեմ ուզում շատ խորանալ այդ թեմայի մեջ, բայց օրինակ ես ինչ կանեի համալրելու համար այս պայմանագիրը, որը ստորագրել են, այդ հայտարարությունը ստորագրել են Միացյալ Նահանգներում։ Օրինակ կառաջարկեի եւս մի համաձայնագիր նախաստորագրվածի հետ զուգահեռ, որը այսպիսի հնչողություն միգուցե կունենար, որ այն համաձայնագրի երաշխիքային համակարգի ձևավորման մասին։ Էլի ամերիկյան կողմի հետ։ Դու այս համաձայնագիրը, այս նախաստորագրված համաձայնագիրը չես չեղարկում, ասում ես օքեյ, բայց առաջարկում ես երկրորդ փաստաթուղթը, որը կունենա երաշխիքային մեխանիզմներ այդ համաձայնագրի համար։ Եւ լավագույն տարբերակը կլիներ, երբ երաշխավորողները լինեին եւ Միացյալ Նահանգներ, Ռուսաստան եւ Չինաստան։ Օրինակ, ինչ վատ առաջարկ է։ Ալիևը շատ է խոսում, չէ, չինական բեռների մասին։ Տրամպի ճանապարհ եւ այլ եւ այլ։ Ուրեմն շահառուներից մեկը կլինի Չինաստանը, շահառուներից մյուսը կլինի Ռուսաստանը եւ կմնա նաեւ Միացյալ Նահանգները։ Ուրեմն միշտ հնարավոր է քննարկել եւ այնպիսի առաջարկներ տալ, որոնք ոչ թե ժխտում են այն, ինչ որ արված է, այլ համալրում են դա եւ ամրացնում են։ Եւ դու չես դառնում աշխարհաքաղաքական կենտրոնների բախման կետ, այլ հակառակը, դու կոմպլեմենտար տարբերակ ես առաջարկում այս ամենը միացնելու համար։ Սա այն քաղաքականությունն է, որը մենք 10 տարի արել ենք Հայաստանում։ Կոմպլեմենտարությունը։ Եւ 10 տարի մենք շատ լավ հարաբերություններ ենք ունեցել եւ Ռուսաստանի հետ, եւ Իրանի հետ, եւ Միացյալ Նահանգների հետ, եւ Եվրոպացուց հետ։ Եւ ինձ անընդհատ իմ գործընկերները հարցնում էին, այդ ոնց եք անում, որ սաղի հետ լավ եք։ Ես մի բան էի ասում։ Ասում էի, որովհետեւ մենք գիտենք ամեն մեկը ասենց մի ցավող մազոլ ունի, կոպիտ ասած։ Չենք կոխում դրան։ Փորձում ենք մեր հարաբերությունները կառուցել եւ դրսեւորվել ընդհանրապես այն դաշտում, որտեղ այս երկրները ունեն ընդհանուր շահեր։ Հիմա այս կոնկրետ եւս մի առաջարկ, ես Տրամպի ճանապարհի վրա մի առաջարկ տվել էի, չէ՞։ Մասշտաբը մեծացնել պրոյեկտին, որից բոլորը կշահեն։ Եւ դու հակասությունների դաշտից կմտնես հակառակը, համագործակցության դաշտ, ավելի լայն։ Հիմա եւս առաջարկ։ Քանի որ այս հայտարարությունը չունի որևէ երաշխիքային համակարգ, ստորագրել եւս մեկ։ Ստորագրել սրա հետ զուգահեռ եւս մեկ փաստաթուղթ, որը կունենա այդ երաշխիքային համակարգ։ Եւ փորձել, բանակցել, ներգրավել այդ երաշխիքային համակարգի մեջ աշխարհի 3 այսօրվա գոյություն ունեցող աշխարհաքաղաքական կենտրոնների երկրները, այս Միացյալ Նահանգներ, Ռուսաստան եւ Չինաստան։ Ինչ վատ է, բանակցեք։ Հնարավոր է դրան հասնել, համոզված եմ հնարավոր է։ Բերելով ասա իրական խաղաղության, համոզված եմ բերելու է։ Այս մարդկանց խելք չի երիքում։ Կամ խելք չի երիքում, կամ պուլտը ուրիշ տեղ է։ Այդ պուլտը ով պահում է, ուրիշ կնոպկաներ է սխմում։ Դուք ըստ էության առաջարկեցիք այն մոդելը, հավանաբար, որով կսկսեիք բանակցությունները, եթե պուլտը ձեր ձեռքին լիներ։ Իհարկե։ Իհարկե։ Տարբերակներ կան։ Ուղղակի մարդ պետք է գիտելիք ունենա, մարդ պետք է այդ ցանկությունը ունենա, ու մարդ պետք է ուղղակի արհեստավարժության գոնե մի ինչ-որ մակարդակ ունենա եւ թիմը պետք է արհեստավարժ թիմ լինի։ Վերջերս, եթե չեմ սխալվում, այս մի երկու օր առաջ էր, Արարատ Միրզոյանին թուրքական մի լրագրող ինչ որ հանդիպման ժամանակ ասում է, տպավորությունը այնպիսին է, որ Թուրքիայի արտգործնախարարն է խոսում։ Իրականում այդպես է։ Ես ասում եմ, որ մեր արտգործնախարարը պետք է խոսի որպես Հայաստանի արտգործնախարար, բայց բավարար խելք, գիտելիք եւ ցանկություն ունենա իսկապես Հայաստանի սուվերեն որպես պետություն Հայաստանի քաղաքականությունը տանի։ Այլ ոչ թե տարբեր տեղերից, սենց ով որտեղից մի քիչ ավելի բանա ուժեղ է բրդում, սենց թեքում են այն կողմի վրա, հետո այս կողմի վրա, հետո այս կողմի վրա։ Որովհետև չեն կարողանա մի մոդել առաջարկեն, որը կլինի ներգրավման մոդել տարբեր պետությունների։ Իսկ դրա համար պետք է իրենց ընդհանուր շահերը փորձես միտեղ կենտրոնացնել եւ այդ դաշտում խաղալ, այլ ոչ թե դուրս գալ հակասությունների դաշտ։ Շնորհակալ եմ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, դուք դիտում էիք Հայլուր հարցազրույցը, ես զրուցում էի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ։